Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, առաջին ալիքի եթերում Եվրոպոլիսն է եւ ասեմ, որ այսօր հերթով ունենալու ենք երկու հետաքրքիր զրույց Հայաստանի ներկա եւ նախկին արտգործնախարարների հետ՝ Էդվարդ Նալբանդյան եւ Ռաֆի Օվանյան։ Մենք հերթով զրուցելու ենք նրանց հետ։ Եվ այսպես այս պահին Եվրոպոլիսի տաղավարում է Հայաստանի նորանշանակ արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Բարի երեկո, պարոն Նալբանդյան։ Շնորհակալություն մեր հյուրերին ունելու համար։ Պարոն նախարար, նախ քանի որ դուք մի քիչ ավել քան մեկ ամիս է նշանակվել եք Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար, չասենք որտեղ նախագահն է, բայց նախարար, արդյոք փոխվել են գերակայությունները արտաքին քաղաքական գլխավոր խնդիրները նախկին նախարարի եւ նախկին կառավարության համեմատ, եւ որոնք են դրանք, խնդրում փոքրինչ ներկայացնեք եւ այնուտեւ ավելի կոնկրետ անդրադառնանք այդ խնդիրներից մի քանիսին։ Ուրախությամբ, գլխավոր խնդիրը մեր դա արտաքին անհրաժեշտ պայմանների ապահովումն է Հայաստանի անվտանգության, կայունության, ժողովրդական զարգացման, տնտեսական բարգավաճման համար։ Եվ այդ իմաստով կարևոր է առավել ամրապնդել միջազգային հեղինակությունը Հայաստանի, տարածաշրջանային միջազգային ներգրավվածությունը։ Մեր համար առաջնային խնդիրը Ղարաբաղի հարցի լուծումը, Ղարաբաղի հարցի խաղաղ եւ արդար կարգավորումը, պետությունների հետ հարաբերությունների զարգացումը, հարևանների հետ հարաբերությունների ընդլայնումը եւ կարգավորումը, մշակութային ժառանգության, հայկական մշակութային ժառանգության արտասահմանում պահպանումը, մեր քաղաքացիների իրավունքների արտասահմանում պաշտպանությունը, մեր տարածաշրջանի անվտանգության եւ կայունության ապահովումը։ Պարոն նախարար, այս մեկ ամսվա ընթացքում, ինչ դուք պաշտոնավարում եք, բազմաթիվ հագեցած է ձեր գրաֆիկը եւ Երևանյան հանդիպումներով եւ նաեւ այցելություններ կատարեցիք արտասահման, մասնարարպես վերջերս Մոսկվայում, մեկ դրանից ավելի վաղ Բրյուսելում, Ստրասբուրգում, Փարիզում եւ տարբեր հանդիպումներ ունեցաք, կարող եք ասել ինչ արդյունքներ կարելի ակնկալել այդ հանդիպումներից։ Նախ եվ առաջ ասեմ, որ Ռուսաստանում դա առիթ էր եւս մեկ անգամ հաստատելու երկկողմ ձգտումը առավել խորացնելու եւ զարգացնելու դաշնակցային հարաբերությունները, համագործակցությունը տարբեր ոլորտներում, որ մենք ունենք Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հետ մենք քննարկեցինք երկկողմ համագործակցության հարցերի լայն շրջանակ, նաև միջազգային տարածաշրջանային հարցեր, մեր տարածաշրջանում անվտանգության եւ ապահովության ապահովման հարցեր եւ իհարկե Ղարաբաղի կարգավորման հարցը։ Հնարավորություն ես ունեցա նաև հանդիպելու պետ դումայի ԱՊՀ երկրների հարցերով հանձնաժողովի նախագահ պարոն Աստրովսկիի հետ եւ նաեւ ՀԱՊ-ի գլխավոր քարտուղար Բորդուժայի հետ։ Լավ առիթ էր նաև 30 տարի անց ավարտելուց հետո վերադառնալ այն բուհը, այն կրթական հաստատությունը, որը ես ավարտել էի, դա միջազգային հարաբերությունների ինստիտուտը հիմա ուրեմն համասարան է կոչվում, եւ ելույթ ունենալ դասախոսական կազմի առջև, ուսանողների առջև, որոնք շատ մեծ հետաքրքրություն էին ցուցաբերում մեր քաղաքականության վերաբերյալ, տարածաշրջանում անցուդարձի վերաբերյալ, եւ նաեւ շատ հաճելի էր հանդիպել նաեւ հայ ուսանողների, որոնք սովորում են այդ համասարանում։ Հանդիպումներ կայացան նաեւ Ռուսաստանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Բրյուսելում մենք մեր պաշտպանության նախարար պարոն Օհանյանի հետ գտնվում էինք մասնակցելու Հյուսիսատլանտյան խորհրդի նիստին, ուրեմն 26+1 ֆորմատով, այսինքն բոլոր Հյուսիսատլանտյան ուրեմն անդամ երկրների ներկայացուցիչներ եւ Հայաստան, որի ընթացքում քննարկվեց այդ ուրեմն
Հայաստան ՆԱՏՕ ուրեմն գործողությունների անհատական գործողությունների իրականացման գործընթացը եւ ընդհանուր առմամբ բավական դրական գնահատական տրվեց։ Դուրից բավական հետաքրքրություն էր առաջացել քննարկումները 14 ելույթներ ունեցան ուրեմն երկրների ներկայացուցիչները բացի Հայաստանի եւ պաշտպանության նախարարների արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարների ելույթներից։ Ստրասբուրգում ես գտնվում էի հանդիպումներ ունենալու համար Եվրոխորհրդի եւ նաեւ ԵԱՀԿ-ի ղեկավարության հետ։ Այնտեղ հանդիպումներ կայացան Եվրոխորհրդի գլխավոր քարտուղարի հետ, ուրեմն նաեւ այլ կառույցների ղեկավարների հետ եւ նաեւ այդ օրերին Ստրասբուրգում էր գտնվում ԵԱՀԿ-ի գլխավոր քարտուղարը եւ համապատասխան իրեն հետ։ Եվ իհարկե այցելությունը Փարիզ, դա իմ առաջին այցելությունն էր արտասահման եւ միգուցե դա բնական է, այ որպես արտաքին գործերի նախարար, միգուցե դա բնական է, որովհետեւ 10 տարի ես պատիվ եմ ունեցել ներկայացնել Հայաստանը այդ երկրում եւ իհարկե այս երկրով մենք սկսեցինք արտաքին գործերի նախարարի այցելությունները արտասահման, այստեղ հանդիպումներ կայացան արտաքին գործերի նախարար Կուշների, սենատի նախագահ Պոնսելեի, Ֆրանսիայի Հանրապետության նախագահի դիվանագիտական խորհրդական Լևիտի հետ, մի շարք այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Բոլոր այս այցելությունները եւ բոլոր հանդիպումները բավական գործնական էին եւ արդյունավետ, կարող եմ ասել, եւ միտված էին դեպի ապագա համագործակցությունը այդ երկրների հետ, այդ կառույցների հետ, որոնց ներկայացուցիչների հետ կայացան հանդիպումները։ Պարոն նախարար, ամսի 6-ին ընդհանրապես մի քանի օրից սպասվում է Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը, առաջին հանդիպումը Սերժ Սարգսյանի ընտրվելուց հետո։ Ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ, մասնավորապես եթե նկատի ունենանք, որ Ադրբեջանը հաճախ իրարամերժ այսպես հայտարարություններով է հանդես գալիս, մեկ որ խաղաղ բանակցությունների կողմնակից է հարցի լուծման եւ մենք արդեն սովորական ենք դարձել մեզ համար ռազմատենչ հայտարարությունները, որ շատ հաճախ հնչում են Ադրբեջանի կողմից, եւ այս ֆոնի վրա ինչ ակնկալիք կարող ենք մենք ունենալ այդ հանդիպումից։